Anon hor, evor tvo, evo kuin sarko amen. Pari or, sirener, aester der vahan kuyum janne, cezi hedem, mas nahtutyun sperelu, ais orva, mer arashnotaranin gohme, gazmagervats, orva, khortazutyun neren mega. Mer egretsin aisor gdone, Surptatios Arakiali, yev Santukht Guisi, hishadaga, dona. Այս երկու սուրբերը առաջին սուրբերը եղան մեր հայրենիքի մեջ հաստատված։ Նախքան քրիստոնեությունը պետական գրոնք ըլլալը արդեն Սուրբ Սանտուխտ Գույսը վգան էր Քրիստոսի, նահատակվեցավ Քրիստոսի համար, իր վգայությանը համար և շատերը քրիստոնեության հրավիրեց։ Subtatios Arachiali Gome, Karozutyuna Leset, Havadats Christosin Parilurin, Yev Antunets Christoneutuna. Shat Heda Krakragane, Vormenk, Vorbes Haijovut, Shat Kich Koktevink, Mer Surperen, Surperun Perats, Ordutun Neren, Surperun Unetsats Pari. Աստեցություններեն, ինչու համար գսեմ ասիկա։ Ինչպես գիտեք, կաթոլիկի եղեցին շատ հրճագավոր է, հայտնի է իրենց սուրբերուն դված, գազմագերբված ուշադրութենեն, անոնց դոները շատ մեծ հարգանքով դոնել են, և մյուս եղեցին նմանապես սուրբերուն արդար հայտնի դեղը դված են, բայց մեր ժողովուրդը շատ քիչ գոգտվի այդ փարիքներեն։ Սիրներ, մեր եղեցին շատ հետաքրքրական օրեն և շատ կարևոր գորբով բոլոր նընչեցյալ, բոլոր հավատացյալները, որ գպաժնվին մեզ մե, անոնց նընչեցյալ կգոչե։ Այսինքն, Քրիստոսի մեջ բարգածները, քնածածները։ Մեր եղեցին մերած պարը չի խորձած էր, մահ պարը չի խորձած էր, որդև մահը մերնիլը վերջավորդյուն է։ Եվ երբ որ եղեցվո հավադացյալ զավագը գյանքը գվերջացնե այս աշխարի վրա, իրենց նչեցյալ գհաշվ է, գհամար է։ Եվ նչեցյալները, ինչպես գիրեն, մեր եղեցվո գարքին մեջ, փոլորնալ հաղթական եղեցիին մաս կգազմեն։ Մենք այստեղ աբրած հավատացյալներս պայքարով եղեցին ենք, իրենք հաղթական եղեցին են։ Ձեզ մեզ շատերը աստեղեությունը շատ հստակիր են։ Բայց սուրբերը, որ հաղթած են, հաղթանակած են Քրիստոսով և Քրիստոսի մեջ են և Քրիստոսի նման ըլլալ փորձած են իրենց ամբողջ կյանքը, իրենց վգայությունով զոհված են, իրենց ջկնող գյանքով ապրած են և աղոտկի նվիրված ամբողջ գյանք մ ունեցած են, այդ օրինակը սիրելիներ կպավե մեզի, որ թաս ալլա մեզի և մենք ալ փորձենք իրենց նմանիլ։ Բողոս Սարակյալը գսե, ինձի նմանող եղեք, ինչպես ես Քրիստոսի։ Ինձի համար ուրիշ հետաքրքրական համար մգա, որ Բողոս Սարակյալը իր Եբրայեցիներուն թուղթի մեջ գսե, 12-րդ գլխում մեջ, ուրեմն մենք հալ, որ այսքան բազմաթիվ վգաներով շրջապատված ենք, վանենք ամեն խոչնչոտ և մեկ կողմ ցկենք մեղքը, որ մեզ թյուրավ գբաշարե և համբերությամբ պայքարինք մեզի ներգայացնող փորձություններուն թեմ։ Ինչպես ասեցինք, պայքար փարը կորզած է, մեղքին թեմ պայքար։ Սիրներ, սուրբերը մեղքին թեմ պայքարեցան և Քրիստոսով հաղթեցին արդեն, իսկ մենք կպայքարինք։ Ադորը մա շատ դեղին է, շատ կարևոր է և շատ օգտակար է մեզի, որ մենք մեր սուրբերուն լավ ճանչնանք և մենք մեր սուրբերը մեզի հետ աղոթագիծ ենք, խնդրենք իրենց, որ իրենք հալ աղոթեն մեզի համար, որովհետև սուրբ մարդուն աղոթքը շատ օգտակար է, գսե Հակոբոս Առաքյալը։ Աս է օրնությունը, աս է օգուտը, որ մեզի գպերե սուրբը։
Եվ ավելի կարևորը, մեր Հայաստան աշխարհի առաջին սուրբը շատ հետաքրքրական է, որ թագավորին աղջիկը սանտուղթ գույսի եղած է, որ գուսությունը ընդրեց, Քրիստոսը ընդրեց և չուզեց հարստություն, մերժեց թագավորություն, մերժեց ամեն աշխարհի փառքը։ Սիրելիներ, եկեք այսօր միանանք մեր սուրբերուն, Սուրբ Սանտուղթենը սկսյալ, Թադյոս Բարթողոմեոսենը սկսյալ, բոլոր սուրբերեն, Գրիգոր Լուսավորիչեն, Նարեկացիեն, Շնորհալիեն, բոլորին մեր աղոթներուն մեջը բաժին բերենք, որ իրենք մեզի հիշեն իրենց աղոթներուն մեջը, իրենք մեզի զորագից ըլլան մեր պայքարին մեջը, սատանային թեմ, և իրենք մեզի իրենց օրհնությունն ալ բերեն Քրիստոսի միջոցով, ամեն, անուն Հոր, Եվ Օրդվո, Եվ Օգուին, Սրբո, ամեն։